Բարի ողջույն իմ շատ սիրելի փոքրիկ նկարիչներ։ Եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է իր կախարդական փոստարկղ էջով հանդերձ։ Ձեզ է ողջունում, ինչպես միշտ, մուլտ աշխարհի ամենաբարի նկարիչ Քերի Multiknik-ը։ Ձեր շատ սիրելի մուլտիպլիկացիոն հերոսները, մեր ապաչի ընկերությունը եւ տեսախցիկի ետևում գտնվող մեր բարի ժամապահ Քերին։ Ով այսօր շատ բարի է, մինչ մուլտ աշխարհ գնալը, սիրելի փոքրիկներ, պետք է ընթերցենք մի քանի նամակներ, որ հավաքվել են Քերի Multiknik-ի նամակների սենյակում։ Ես կցուցադրեմ փոքրիկների նկարած նկարները, գուցե նամակները ընթերցենք, որից հետո արդեն գնանք մուլտ աշխարհ դիտելու մեր այսօրվա մուլտֆիլմը։ Երկար բարակ չխոսեմ, մի անգամից անցնենք առաջին ծրարին։ Ծրարի վրա ինչ է գրված։ Քերի Multiknik-ին Ալեքս Միրզոյան Աբելի։ Ալեքս Միրզոյան Աբելին, Միրզոյան Ալեքսը Սյունիքի մարզից է, Գորիս քաղաքի Շինուհայր գյուղից, նա Քերի Multiknik-ին ուղարկել է գեղեցիկ նկարներ, չգիտեմ նամակ ուղարկել է թե ոչ, բայց հիմա ես այն շատ արագ կցուցադրեմ, այստեղ ինչ է գրված, բարև Քերի, բարև սիրելի Քերի Multiknik, բարև սիրելի Քերի Multiknik, ես շատ եմ ուզում, որ դուք նկարեք մինյոն։ Մենք մեր հաղորդումներից մեկի ժամանակ Ալեքս ջան նկարել ենք, բայց կփորձեմ մեր հաղորդումներից մեկի ժամանակ անպայման քո առաջադրանքը կատարել։ Տեսեք, իր թաթիկներով Ալեքսը ինչ գեղեցիկ նկարեր են կարել, մանկական երևակայություն է, թաթիկներով հենց ստացել է մինյոնին։ Եթե այսպես անենք, ավելի ճիշտ կլինի։ Հիմա Ալեքսի աշխատանքը ուղարկում եմ կախարդական փոստարկղ, որպեսզի մուլտ աշխարհի հերոսները տեսնեն եւ զարմանան, որ Շինուհայր գյուղում այսպիսի տաղանդավոր փոքրիկ նկարիչ կա։ Անցնենք հաջորդ ծրարին, հաջորդ ծրարը էլի բացում ենք։ Ինչ է գրված այստեղ։ Քերի Multiknik-ից Ռաֆից նույն հասցեից, տեսնում եք, սիրելի փոքրիկներ, Սյունիքի մարզ, Գորիս քաղաքի Շինուհայր գյուղից, այսպես նույնիսկ իր նկարի վերևում նամակ է գրել մեր փոքրիկ Ռաֆին։ Բարև իմ սիրելի Քերի Multiknik, ես շատ եմ ուզում, որ դուք նկարեք գրիա։ Գրիգորյան Ռաֆի, Արմանի Շինուհայր։ Այնտես դու գրիան շատ լավ ես նկարել, Ռաֆի ջան։ Շատ տաղանդավոր ես, բայց շատ լավ կլիներ, երբ որ դու այն ներկեիր, ավելի մուլտիպլիկացիոն կդառնար։ Հասկանալի է, չէ՞։ Մյուս անգամ երբ որ քո նկարը ուղարկես, անպայման ներկի։ Իսկ քո գրիային անպայման օրերից մի օր մեր հաղորդումներից մեկի ժամանակ կնկարենք։ Թեկուզ մենք տարբեր, շատ տարբեր գրիաներ ենք նկարել մուլտիպլիկացիոն։ Մեկը մյուսից տարբեր։ Նույնիսկ մասնագիտությամբ, տեղանքով ինչ որ միտեղ։ Հիմա ես Ռաֆի նամակն էլ ուղարկում եմ կախարդական փոստարկղ, անցնում հաջորդ ծրարին։ Մենք այստեղ շատ ծրարներ ունենք։ Նույն հարցերից փոքրիկները միանգամից են իրենց նկարները ուղարկել գյուղ Շինուհայր, Սյունիքի մարզ, Միրզոյան Համեստ, Աբելի, 12 տարեկան, 5-րդ դասարան։ Օ, ինչքան նկարներ է ուղարկել, շատ նկարներ, ապրես դու։ Ես չգիտեմ նամակ ունես թե չէ։ Հա, ունես։ Եվ հիմա նամակը կընթերցենք եւ բոլորը, քանի որ ժամանակը սուր է, բոլոր նկարները ամբողջությամբ չեմ կարող ցուցադրել։ Լավագույնները կցուցադրեմ քիչ հետո։ Ինչ է գրում փոքրիկը։ Բարև Քերի Multiknik։ Ես շատ եմ սիրում նկարել, իմ անունը Համեստ է, շատ համեստ ես գրում, իսկ իմ հայրիկի անունը Աբել է, ես հաճախ եմ նկարում քո նկարներից եւ ես ուզում եմ, որ դուք նկարեք ինչ մոխրոտիկին եւ արքայազնին, շատ եմ ուզում, որ դուք իմ ասած անեք։ Դե իհարկե, ամառային արձակուրդները հենց անցավ, անպայման բոլոր փոքրիկների առաջադրանքները Քերի Multiknik-ը կատարելու է։ Իսկ հիմա ուզում եմ ցուցադրել քո գեղեցիկ աշխատանքները։ Տեսեք, ճիշտ է ամառ է հիմա, բայց սիրելի փոքրիկներ, տեսեք ինչ ամանորյա գեղեցիկ եղևնի է նկարել, տոնական ծառ։ Ապրի Համեստը։ Սաս այսպես, հիմա այլ լավագույն նկարներից ես ուզում եմ, հիմա ջրաներկով աշխատանք եմ ուզում ցուցադրել, որ հասկանաք ջրաներկով էլ է շատ լավ նկարում Համեստը, տեսեք, ամառային տեսարան է կամ գարնանային։
Ջրաներկով էլ է լավ աշխատում մեր համեստը, էլի լավագույն աշխատանքներից մի երկու հատ ցուցադրեմ, որպեսզի կարողանամ մյուս փոքրիկների աշխատանքներն էլ ցուցադրել, հա, Համես ջան։ Հանկարծ չներվես, որ բոլորը չկարողանամ ցուցադրել։ Այո, տեսեք ինչ գեղեցիկ ծաղիկներ է նկարել Համեստը։ Շատ լավն է, ապրես դու։ Այսպես անցնում ենք հաջորդ նկարին։ Այո, գունեղ, հեքիաթային, մուլտիպլիկացիոն գույներով։ Շատ ապրես։ Քեզ բարձր եմ գնահատում։ Մյուս նկարները կուղարկեմ արդեն մուլտաշխարհ, որպեսզի մուլտաշխարհի հերոսներն էլ տեսնեն եւ զարմանան։ Սա երևի շինուհայերն է։ Մեր Համեստը նկարել։ Ես այս շենքում ապրել եմ։ Մի փոքրիկ հումոր էր։ Եվ հիմա եւս մեկ լավ աշխատանք եմ ցուցադրելու Համեստի նկարներից, ավելի հայրենասիրական, անկախության օր է կոչվում այն, տեսեք։ Երագույն փուչիկներ, դրոշակներ, շատ ապրես Համես ջան։ Հիմա մյուս նկարները ուղարկում եմ արդեն կախարդական փոստարկղ, իմ փոքրիկ բարեկամ, որպեսզի մուլտաշխարհի հերոսները տեսնեն, զարմանան, որ այ շինուհայր գյուղում այդպիսի տաղանդավոր փոքրիկներ կան։ Անցնենք մյուս նամակին, Ալիխանյան եղբայրներ, Քերի Մուլտիկնիկին, տեսնենք ով է իր հասցեն դեռ չի գրում։ Եթե նամակ լինի, անպայման կընթերցենք սիրելի փոքրիկներ։ Եթե չէ, ուրեմն նկար, նամակ ընկավ, բայց շատ սիրուն նամակ է, տեսեք։ Բարև սիրելի Քերի Մուլտիկնիկ, ես սովորում եմ երրորդի առաջին դասարանում, ես 8 տարեկան եմ, ինչ, հարավ արևմտյան թաղամաս կարծում եմ, հեռախոսահամար է այստեղ գրվում, ես աշխատում եմ բաց չթողնել ձեր ոչ մի հաղորդումներից, որպեսզի նոր նկարներ կարողանամ նկարել։ Ես ձեզ շատ կխնդրեմ, որ դուք նկարեք շնիկ, անուն Էլեն, ազգանուն Աղաջանյան, հայրանուն Գառնիկի։ Ապրես դու, անպայման քո առաջադրանքը անպայման մի օր կկատարենք, հիմա ուզում եմ ցուցադրել քո գեղեցիկ նկարներ, ինչ լավ ես նկարում։ Ապրես դու, ապա նայեք ու գնահատեք սիրելի փոքրիկներ։ Այդ մայրիկը ուլիկները, սևուկ ուլիկներն են, գայլն ու 7 ուլիկները։ Այսպես է վերնագրել մեր փոքրիկը։ Շատ լավ ես նկարում, ապրես դու։ Այսպեսի ծաղկաման է նկարել, Քերի լավ է երևում։ Քերին ասում է շատ լավ է երևում, երևի դե փոքրիկները հիմա կտեսնեն։ Ահա, այս ծաղկամանն էլ ինչ շատ դուր եկավ։ Հիմա տեսնենք։ Իմ փոքրիկը էլ ինչ է նկարել, կախարդական աշխարհի թիթեռնիկները։ Օպ, ահա, թիթեռնիկները ուզում էին թռնեին։ Շատ ապրես, իմ փոքրիկ, գերազանց եմ քեզ գնահատում եւ վերջին աշխատանքն եմ ցուցադրելու։ Ծովային աշխարհ։ Գերազանց, նույնիսկ այսպեսի լայք։ Հիմա ես քո աշխատանքները կուղարկեմ կախարդական փոստարկղ, կարծում եմ մուլտաշխարհի հերոսները կզարմանան, երբ տեսնեն քո նկարները։ Այսպես, հաջորդ աշխատանքը Արմավիրի մաս գյուղ ապագա Գևորգյան Ինան ուղարկել է Քերի Մուլտիկնիկին, տեսնենք ինչ է ուղարկել։ Նամակ, նախ եւ առաջ։ Բարև սիրելի Քերի Մուլտիկնիկ, ես Իննա Գևորգյանն եմ, ապրում եմ ապագա գյուղում, սովորում եմ 3-րդ դասարանում, ես ուզում եմ, որ դուք նկարեք Ռապունցել։ Ես այստեղ մի փոքրիկ էսքիզ եմ արել քեզ համար, որ դու հիմա տեսնես, թե ինչպես կարելի է շատ հեշտ Ռապունցել նկարել, այս շատ բարդ անուն է։ Ու այս նկարը մի օր ես ձեզ անպայման հաղորդման ժամանակ սովորեցնեմ նկարել, այ տեսեք ինչ դղյակ է գեղեցիկ նկարել մեր փոքրիկը։ Ապրես դու, այն ուղարկում ենք կախարդական փոստարկղ, Քերի ժամանակ ունենք մի նամակ մնաց։ Ասում եմ այո, այս նամակն էլ ընթերցենք, ցուցադրենք նկարները, սիրելի փոքրիկներ, նոր գնանք մուլտաշխարհ։ Արմավիրի մարզելի, գյուղ ապագա էլի, Գևորգյան գորն է այս անգամ իր գեղեցիկ նկարները, տեսնեք նամակ ունի, նաև նամակը, ուղարկել Քերի Մուլտիկնիկին։ Ռապապապիպամ։ Անպայման, երբ որ Քերի Մուլտիկնիկին նամակներ ուղարկեք սիրելի փոքրիկներ, նամակներ, նկարներ, դե արդեն դա ամառվա վերջում, ու անպայման ձեր նամակներում գրեք, թե ինչպես անցկացրիք ամառային արձակուրդները, հորինակ գեղեցիկ պատմություն նկարեք եւ ուղարկեք Քերի Մուլտիկնիկին։ Բարև սիրելի Քերի Մուլտիկնիկ, ես Գևորգյան գորն եմ, սովորում եմ 3-րդ դասարանում, ապրում եմ ապագա գյուղում, ես ցանկանում եմ, որ դուք նկարեք Ալաջինին եւ Ժասմինին։ Այո, կփորձենք մի օր։
Բայց ինչ շատ է դուր եկել սիրելի փոքրիկ գոր։ Թե դու ինչ գեղեցիկ ես նկարել այս զյուգը, ինչ կերպարանային։ Այն մուլտիպլիկատորները պետք է նայեն այսպիսի կերպարներին ու նկարեն։ Հաջորդ աշխատանքը էլի գեղեցիկ դղյակ է։ Քույրիկից ես նայել սովորել, չէ՞։ Ապրես դու քո աշխատանքներ հիմա ուղարկում են կախարդական փոստարկղ մուլտաշխարհի հերոսներին, իսկ այն փոքրիկները, ովքեր նույնպես ցանկանում են իրենց նամակներն ու նկարները ուղարկել քերի մուլտիկնիկին, առաջադրանքները իհարկե, ապա ես պետք է հիշեցնեմ մեր հասցեն, քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հերոստանգերություն մուլտիկնիկ հաղորդմանը։ Իսկ եթե ցանկանում եք այս հաղորդումը կամ այլ հաղորդումներ դիտել, նորից կամ մեկ օր շուտ դիտել, ապա բաժանորդագրվեք մուլտիկնիկ YouTube-յան էջում։ Այնտեղ դուք ինձ կարող եք, երբ որ բաժանորդագրվեք, կարող եք հարցեր տալ, լավագույն հարցերին քերի մուլտիկնիկը կպատասխանի։ Այսքանը մոտեցավ ժամանակը իմ շատ սիրելի փոքրիկներ հրաժեշտի։ Իսկ մենք հրաժեշտ տալուց առաջ ասում ենք բոլորս անհատական ինչպես ենք հրաժեշտ տալիս։ Ժամապահ քերին տեսախցիկի ետևում, որ այսպես տեսախցիկից նայում է, այսպես թաթիկով է անում։ Իհարկե մեր ապաչի լավագույն բարեկամը իր քաղցր ձողիկներով, կրեկերներով, էլ ինչ ունենք չիփսերով, նորություն էլ ունենք, հետո կասեմ, շատ համով բան է։ Եվ մեր մուլտաշխարհի բոլոր հերոսները քերի մուլտիկնիկի հետ միասին հրաժեշտ են տալիս, ասում են Աստված ձեզ պահապան սիրելի փոքրիկներ, իմ շատ սիրելի փոքրիկներ եւ կախարդական խոսքը, որից հետո պետք է անհետանամ հանդիպելու ակնկալիքով։ Ալվոլդա։ Hello.